Տարեվերջյան ավանդական հանդիպանը կրթության, գիտության և սպորտի նախարարը դրական է գնահատել մարզական տարին։ Ավարտվող 2016-ին Արցախցի մարզիկները մասնակցել են Հայաստանի, Եվրոպայի և աշխարհի առաջնությունների ու վերադարձել տարբեր կարգի մրցանակներով։ 2015-ի համեմատ այս տարի աշխարհի ու Եվրոպայի Արցախցի չեմպիոնների թիվը փոքր էր, բայց ընդհանուր առմամբ ավելի շատ էին մրցանակները։ Կարելի է ասել համարյա հավասարաչափ աչքի ընկան Ուշուի ֆեդերացիայի մարզիկները, Սամբո ֆեդերացիայի մարզիկները, ավանդական կարատեից երկու դեռահաս աշխարհի չեմպիոն ունեցանք, միակ աշխարհի չեմպիոն մեծահասակներից Ուշուի ֆեդերացիան տվեց կունքֆու մարզաձևով։ Տարվա մրցանակակիրները դրամական պարգևներ են ստացել ոլորտի պատասխանատուներից, ձեռքբերումները գնահատում են, սակայն եղածով չեն բավարարվում։ Հայկ Խաչատրյան նորեր առաջ Հայաստանի Մուայ Թայ մարզաձևի կամեկ առաջնությունում նվաճել է առաջին պատվավոր տեղը, հիմա պատրաստվում է, որ փետրվարին Վիլնյուսում մասնակցի Եվրոպայի առաջնությանը։ Մասնակցել են մոտ 300 մոտ մարզիկներ, մինչև 71 կիլոգրամ քաշային կարգում մեծահասակներին ներգրավել եմ առաջին տեղը։ Մրցումը անցել է շատ լավ, մարզիկների պատրաստվածության կարգը եղել է բարձր, կարելի է համեմատել Եվրոպայի առաջնության նման մրցաշարը։ Համեմատաբար քիչ են Եվրոպայի ու աշխարհի առաջնության չեմպիոնները, շատ ավելի շատ են դեռահասների հաջողությունները։ Կրթության, գիտության և սպորտի նախարարության սպորտի վարչության պետը նկատում է, Արցախում մարզիկների սահուն սերնդափոխություն է, իսկ 2017 թվականին նախարարությունը հստակ քաղաքականություն է վարելու օլիմպիական մարզաձևերի ուղղությամբ։ Մեր խնդիրը նրանում է, որպեսզի այդ մարզաձևերից ձգտենք, որպեսզի օգնենք այդ մարզիկները, որպեսզի մասնակցեն Հայաստանի Հանրապետության տարբեր ուսումնամարզական հավաքների, տարբեր առաջնությունների, միջազգային առաջնություններից ավելի մեծ փորձ ձեռք բերելու համար։ Մարզաշխարհի ներկայացուցիչների հետ տարեվերջյան ամփոփիչ հանդիպանը ոլորտի պատասխանատուները պարգևներ են հանձնել նաև մարզիչներին։ Նարեկ Սահակյան, Մերուժան Մարտիրոսյան, օր։